Այսինքն մարդիկ այնքան իրենց հաշիվ չեն տալիս, թե իրանք ինչ են անում, թե իրանց թվում է, որ տեղում կայծաշանթահար չեղան, ուրեմն Աստված ընդունեց իր մկրտություն չանելու։ Դա գրականության մեջ այդպես բան չկա։ Իսկ Աստծո գոյությանը առհասարակ հավատում։ Հասկանում եք, եթե մեկը ամենավատ մարդը, ամենամեղավոր մարդը իր վերջի շնչին ասի մկրտեք ինձ, պետք է անպայման անմիջապես մկրտվի։ Իսկ Աստծո գոյությանը այս մարդիկ հավատում են, պարոն Մանուկյան, որովհետև այս Իրանք Աստծուն հարմար, ամբողջ խնդիրը է սրան։ Իրանք Աստծուն հարմարացրել են իրենց պանյատկեքին։ Հասկանում եք։ Իրանց համար Աստվածը տենց դուխով ցենտր տղա է։ Ներողություն ամեն տեսակի տգեղ բաների համար։ Լավ տղա է։ Հասկանում եք։ Այդ լացելու բան է։ Դրա համար էլ լավ տղեկով հավաքվել են, չեն մկրտում։ Այսինքն